քաղաքի փոխանցման հիմնական ուղիներն են սեռական ճանապարհը, դեպքերի 57%-ը, թմրամիջոցների ներարկային օգտագործման միջոցով վարակումը 34%-ը դեպքերի եւ արձանագրված են միավարակի փոխանցման բոլոր հայտնի ուղիներով դեպքեր, այն է հոմոսեքսուալ ճանապարհով, մորից երեխային, արյան միջոցով։ Միավարակն ունի երկարատև թաքնված շրջան, 8-10 տարի միջին տևողությամբ եւ անգամ ավելի, մարդիկ չունենալով գանգատներ չեն դիմում բժշկական հաստատություններ անցնելու նման հետազոտություն։ Եվ փաստորեն մի զգալի մասը վարակ ունեցողների մնում է չախտորոշված։ Եվ հատկանշական է, որ միավարակը հենց հիմնականում փոխանցվում է այն մարդկանց միջոցով, որոնք որ չգիտեն իրենց կարգավիճակը։